Տարիքի հետ միասին սխալների քանակը իջնում է, իսկ որակը բարձրանում է։ Եթերում ամայփաց նուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի եփած նուրիշ է։ Աշխարհի ամենաժողովրդական խաղի ընթացքում ժողովրդական երգիչ նախագծի հերոսները Նարեկը և Սամսոնը իրենց լավագույն կեսեր հետ այսօր այստեղ են։ Խնդրում եմ հերոսները ներկայացնեք ձեր թագուհիներին։ Սոսե Պողոսյան։ Տակ։ Ընկինը։ Պարզո։ Մանկավար։ Մանկավար։ Այո։ Լեզուների մասնագետ։ Որ լեզուների։ Գերմաներեն, անգլերեն։ Գերմաներեն։ Ահա։ Լավ, Նարեկ, դուք ինչ կասեք։ Կինես Լյուդմիլան։ Լյուդմիլա, ինչի մասնագետ։ Մասնագիտությամբ տնտեսագետ։ Ձեր տանը ամեն ինչ գետված է փաստորեն։ Այո։ Բարձր։ Տնտեսված է եւ գետված։ Տես տնտեսված եւ գետված։ Դե ինչ, սկսում ենք այսօրվա ուրախ ժողովրդական խաղը, որը լի կլինի երգերով, դասընթացներով եւ տնտեսությամբ։ Ես էլ բոլորին կփորձեմ խանգարել, ինչպես միշտ։ Կարմիրները սկսում են, կապույտները մի քիչ սպասում են, հետո սկսում են։ Գնացինք։ Գնացինք։ Բոլորս կարծես թե պատրաստ ենք, գաղտնի բաղադրիչն էլ է պատրաստ, Սամսոն։ Բաց այդ են գաղտնի բաղադրիչը։ Տարամ։ Խոզի չալաղաճ։ Այո։ Բայց ես ուզում եի դա լներ։ Ինչ եք պատրաստելու սոսը։ Պատրաստել ենք խոզի չալաղաճ սերկևիլով, դարչինով, մեխակով։ Ու այդքանը ես կարալու եմ անեմ մի քանի րոպե վանդրեմ։ Խոզի չալաղաճ, դարչինով, մեխակով։ Դարչին, մեխակով, սերկևիլով։ Տենց է անունը ուտեստի։ Այո։ Ամեն ինչ պարզ է, ինձ թվում է արդեն պետք էլ չի ասել անգամ, ինչ է պետ բերի, Սամսոն ամեն ինչ պարզ է։ Ուտեստ պատրաստելու համար Սամսոն ջան, չեմ հիշեցնում, որ չհիշեք ինչ պիտի բերեք։ Ձեզ բացի խոզի չալաղաճից պետք է նաև սերկևիլը, դարչինը եւ էլի մի բան։ Ուղիղ մեկ րոպե ունեք, պետք է վազելով գնաք եւ բերեք այն ամեն ինչ, կասի ձեզ սոսեն։ Պատրաստ եք։ Պատրաստ։ Վազեք։ Դարչինը մեխակը։ Դարչինը մեխակը։ Դարչինը մեխակը։ Հետո աղը պղպեղը։ Աղը պղպեղը նաեւ։ Կարմիր պղպեղ, սև պղպեղ։ Ահա, ահա, ահա։ Բայց որնա կծուն սանցի, որնա քաղցը։ Գրված աս, ուշադիր։ Գրած աս, կծու եւ քաղցը, բեր երկուսն է բեր, լավ, ահա։ Հետո սերկեֆիլը։ Սերկեֆիլը։ Երկու հատ բերեմ, կարող պետքա։ Եվ ահա վերջ։ Վերջ։ Մեծ ձևավորման համար բան պետք չի։ Ձևավորման համար լոլիկ, լոլիկ։ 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 Մարոլ։ Լոլիկ։ Հազարաթիվ տեսնելով չգիտեմ ինչ եմ անում, բայց ոչինչ։ Էլ ինչ։ Եվ կանաչի։ Կանաչի խառը սառնարանում։ Ահա, խառը կանաչի մի փոքր։ Սոսպա մենք էլ բան չունենք։ Աղցան չի պատրաստել։ Աղցանի համար միանգամից։ Միանգամից, բայց 6 վայրկյան համար։ Աղցանի համար գազա։ Ես իշտենում բերում եմ մի խոսքով, չգիտեմ։ Ձու մայոնեզ, ձու սառնարան։ Վերջ, վերջ, ժամանակը ավարտվեց։ Всё, всё, արդեն ուշա։ Սերկևիլով, դարչինով եւ մեխակով խոզի չալաղաճ պատրաստելու համար մեզ հարկավոր է։ Սերկևիլ, մեխակ, դարչին, խոզի չալաղաճ, աղ, կարմիր աղացած պղպեղ, իմպերիա վկուսը հիանալի, ու խառը կանանչի, թթվասեր, ձու կամ հավգիտ, պանիշ, լոլիկ, կարմիր պղպեղ եւ կանաչ պղպեղ։ Սա ըստ երևույթի խառը կանանչի։ Սա ըստ երևույթի նաեւ աղցանի բաղադրատոմսերն են, մոռացել եք աղցանի համար բերել գազարը եւ լավաշը։ Սոս, օրինակ, դիտ լավաշն ու գազարը աղ ու պաշտ։ Ես որովհետեւ մոռացել էի, որ պետքա միաժամանակ դրանք բերենք աղցանը, մտածում էի տակ ու տեստից, հետո պետքա նոր աղցանի, մոռացել էի։
Լավ, մեկ բանը կբերի շատ արագ մաքսիմում միլքը, իսկ մյուս բանը պետք է բերի սոսեն, խաղը սկսելուց 10 րոպե անց, կամ մի քինգ խուճապի կոճակը սխմելով։ Միջև անցնենք մեր բուն խաղին, ասեմ, որ այսօր ունենք Facebook-յան Վիկտորինա, ինչպես միշտ խաղարկում է այս Յանալի Զամբյուղը, որը տրամադրել է մեզ Իջևանի գինու և կոնյակի գործարանը, ինչ եք անում, մտնեք մեր Facebook-յան էջը և շարունակում եք նախադասություն, որը սկսում է հետևյալ բառերով. Բալիկ ջան, շարունակում եք նախադասությունը, գրում եք մեր Facebook-յան էջում, մենք կարդում ենք բոլոր ձեր գրված նախադասությունները, ընտրում ենք այն նախադասությունը, որը մեզ ամենաշատը դուր եկեն, նորից տրամադրում ենք ձեզ և դուք նրանք լայկում ենք։ Եվ այն նախադասությունը, որը կդառնա ամենաշատ լայքերի քանակով նախադասությունը, կդառնա մեր Facebook-յան Վիկտորինա այսօրվա հաղթողը, Վիկտորինան կավարտվի խաղի հետ միաժամանակ։ Սամսոնը կոնկրետ խուճապա։ Մենք ձեզ լիքը ժամանակ ենք տրամադրում, 22 րոպե և 1 վայրկյան։ Լիքը 22 րոպե։ 22 րոպե և 1 վայրկյան։ Եթե վերածեք վայրկյանների կամ միլի վայրկյանների, պատկեր չքան մեծ ահռելի թիվ է ստացվում։ Պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Վազեք հիմա, ուշ, ինչ, ինչ բերի։ Թավան պետք է բերի։ Թավան պետք է, ինչ ենք անում, ինչից ենք սկսում։ Պետք է սկզբից թավայի մեջ տապակենք խոզի չալաղաճը։ Թավայի մեջ տապակենք խոզի չալաղաճը։ Հանգիստ, հանգիստ, ես գործը հանգիստ ասիրում։ Չէ, Սամսոնը շատ լավ է ստացվել, նար։ Հա։ Դու քո մասին մտածի։ Ես հայտնի փովեր եմ։ Շատ։ Տանը քանի անգամ է սեփը։ Սամսոնը վաղ ցաղ մենակովս, էփե մենակովս թափե։ Ինչով եք զբաղվում հիմա Սամսոն, բացի համեմելուց իհարկե։ Հիմա առհասարակ կյանքում զբաղվում եմ մանկավարժությամբ, իմ համերներով, ձայնագրություններ, երկեր։ Ու մեկ մանկավարժում։ Այ, մանկավարժում եմ բալիկներին եւ ուսանողներին։ Ինչ եք նրանց սովորեցնում։ Երկել։ Այո, ազգային երգեցություն։ Ազգային երգեցություն։ Աշխատում եմ երաժշտական դպրոցում եւ մշակույթի պետական քոլեջում դասախոսում եմ։ Չէ ծխող խոզի թոքեր ոնց ու լինի։ Սա մի փոքր արագացրու։ Հա, բայց աղը նորմալ էր, չեմ անում։ Մի քիչ շատ ես լսել անգա։ Շատը։ Հա, քիչը չես լսել, հաստատ երևի նորմալ է։ Յուղը։ Յուղը լսու։ Յուղ, մի քիչ յուղ։ Իմպերիա վկուսը։ Յուղը, որը որ կարելի է անգամ օգտագործել դիետիկ սնունդ պատրաստելու համար։ Մանավանդ էս յուղը շատ համով է։ Պատրաստված է բացառապես բնական բուսական ճարպերից, չի պարակում խոլեստերին, ոչ այդքան։ Եվ կոնսերվանտ։ Լավ, օքեյ։ Ես գիտես ինչի շատ լսեցի, որտեվ իր հաստությունը չալաղաճի շատ էր, որ գոնե մի քիչ վերև կողքերն են կարմրել, մենակ բակը չկարմրի ու վերջ։ Ինձ թվում է միացել է թավը։ Թավան փոքր է դրել։ Բայց յոլակը գնամ, լավ, ոչինչ, սենց կանեմ։ Էսա չորանալու է ինքը։ Չորանալու, այո։ Ահա։ Կարող ես ծածկել։ Ես էս ինչ փոքր կաց բաներ։ Так, հետո։ Ես էլ ինչ ունեմ անելու, ասա դե։ Ինչ թվա վերջ։ Սեքեվիլը։ Ուտես միատել խաղող սիրելիս։ Սպասի մտածեմ։ Հա, լավ, դուր։ Սոսեն, ինչով եք զբաղվում դուք։ Ես ուսուցչուհի եմ։ Դու, հա, եթե հիշում եմ, անգլերենը եւ գերմանը, որտեղ եք դասավանդում։ Դպրոցում։ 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 Ո՞հ է քիմիկվա երեխաներից։ Ճիշտ ասեք։ Համակարգից, նախարարից։ Համակարգից։ Վարչապետից։ Չէ, ընդհանուր ամեն ինչից գոհ եմ։ Աշխատավարձից։ Աշխատավարձից ճիշտ ասեք։ Դե աշխատավարձը կարող է ավելի լավ լինել, ավելի բարձր լինել, որովհետև մեր տանջանքի համար։ Բարձր գորքես խանգարում է, հիմա դու ինձ ասա մի հատ տենամ ես էսի։ Ահա։ Պետք է կլպեմ նոր անեմ թե ոնց։ Սերկևիլը չէ, պետք չի կլպել, ուղղակի կտրտի։ Բայց կլեպը համով չի, չէ՞։ Սերկևիլի թե համով։ Համով է։ Հա, ես Սերկևիլի բաբշի չեմ սիրում։ Չէ, ես կամպոտ եմ սիրում, Սերկևիլը շատ համով է։ Սոսե, լավ, լուրջ թեմաներից ենք խոսում։ Սամսոն, սպասի, բոլոր ուսուցիչներ աշխատավարձն ենք ուզում բարձրացնել, խանգարում ենք մեզ։ Եվ այսպեսով 10 անգամ որ բարձրանա։ Դե ոչ չէ լինի։ Ոչ չէ լինի։ Ոչ չէ լինի, բայց մի քիչ տրամաբանորեն քանակով որ բարձրանա, շատ կարելի։ Տրամաբանորեն քանակը 10%-ով բարձրացնել եմ ոնց որ արդեն։ Դե 10%-ը առայժմ դրանից էլ գոհ ենք։ Լավ։ Բայց կարար չլինի։ Կարար չլինի։ Կարար չլինի, ինչ բարի է սա։ Իրականում իրենք են Սամսոնին խաղում։ Խղճին ոչ, բան չեն ասում ոնց արքի։ Սամսոն, ինչու անջատեցի։ Սամսոն, դեռ ոնց որ շատ է բոցը տալի։ Ցածր արա։ Ցածր արա։ Էն չէ դի մեծ, բայց մի ցիծաց է, կեն մեծա։ Դավ, վել։ Ոչ մեկ Սամսոնը չի ցիծաղում, բան ցարզակապես։ Դուք ձեր ուսուցիչ մարդ ա վերջը։ Լավնա։ Ինչ ապելսին։ Հա, պատեսնեմ։ Հա, բա վիտամին չէ, ապելսին։ Ապելսին։ Ասեմ, որ դա ոչ թե կոնֆետ է, այլ վիտամին։
Դա կոնֆետ չի, վիտամինա։ Դենց բրերով չեն ուտում։ Օրը 2 հատ։ Ես սիրում եմ վիտամիններ։ Ես իմ բաժինը Նարեկին եմ տալիս։ Որտեղ է ցանոթաց է ուսուցիչներ։ Ավելի լավ կլինի այդ մասին Սամսոնը պատմի, որտեղ շատ հետաքրքիր է պատմում։ Սամսոն պատմի։ Մեզ շան հերոստանկերությունն է կապել, ժողովրդական երկիշ նախագիծը։ Մեզ ով է կապել։